WKF Varkatsi sportային karate-ի 5 մարզիկ Հայաստանը կներկայացնեն սեպտեմբերի 23-ից 26-ը Ռումինիայում կայանալիք աշխարհի առաջնությանը։ Պատրաստ են պայքարին ու տրամադրվել են մեր երկիր մեդալներ բերել։ Շանսերը մեծ են, որտեղ տղաները լավ մարզական վիճակում են գտնվում։ Կարատեի աշխարհի եւ Եվրոպայի չեմպիոն կարատեի հայկական միության հիմնադիր Կամո Ունանյանը առաջնությանը մասնակցող 5 մարզիկներից մեկն է։ Կմրցի մինչեւ 75 կիլոգրամ քաշային կարգում, ասում է, ամեն ինչ անելու են հաղթանակների հասնելու համար։ Պարտավոր են, հատկապես որ առաջնությանը մասնակցելու են նաեւ Ադրբեջանի եւ Թուրքիայի հավաքականները։ Իմ տրամադրվածությունը միշտ այնպես է եղել, որ մեռնելով էլ լինի, ես պետք է հաղթեմ։ Իհարկե դա շատերը կասեն սպորտա եւ այլն եւ այլն, բայց իմ համար իրենց այդ հանդիպելուց ավելին քան սպորտա։ Առաջնությանը 70-ից 75 երկիր է մասնակցելու ու թեև սպորտաձևն այս օլիմպիական է, Հայաստանն այս ուղությամբ դեռ զարգանալու տեղ ունի։ Իհարկե հաջողությունների հասնելու համար քայլեր արդեն արվում են։ Ինչու չզարգացնել մի սպորտաձև, որը որ ինքը շատ մեծ ճանաչում ունի ողջ աշխարհում։ Կամո Ունանյանի սպորտային նորությունները Ռումինիայում անցկացվելի առաջնությամբ չեն սահմանափակվում։ Առաջիկայում արևելյան մենամարտերի աշխարհի չեմպիոնին կտեսնենք MMA-ի ընդհանուր մենամարտերում։ Սպասվում է միջազգային մի շարք մրցաշարեր, որի ընթացքում կընտրվի նույնպես մրցակից մարզիկ, կքննարկենք միասին ով է լինելու այդ մարզիկը և որ միջազգային մրցաշարին նա կմասնակցի, բայց ամեն դեպքում և ինձ և նաև շատ շատերին հետաքրքիր է, ինչպես իմ ուժերը կչապի Կամո Ունանյանը ընդհանուր մենամարտերի մրցարտակում։ Ինչ ընթացք ունենա Կամոյի մասնակցությունը ընդհանուր մենամարտերում, ցույց կտա ժամանակը։ Ինքը Կամո Ունանյանը կանխատեսում է շուրջ 1 տարի հետո իր սպորտային կարիերան կավարտի, սպորտում է արդեն 24 տարի։ Աննա Գրիգորյան, Արման Ալոյան, Հայկ Մկրտչյան։